Ես կօգտվեմ իմ նիստը վարողի իրավունքից և հարցը հնչեցնեմ։ Հարցը սուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Նոր հրատապ լուր տարածվեց, որ մոտ կես միլիարդ դրամի գումարի հափշտակության կատարումը կազմակերպելու համար մեղադրանք է առաջադրվել Սերժ Սարգսյանին։ Ես կցանկանայի իմանալ, արդյոք պարոն վարչապետ, դուք տիրապետում եք մարդուկներին այս գործի հետ կապված և ինչ մեկնաբանություն կուզենայի ձեր մեկնաբանությունը լսել։ Հաստացի մի իրավիճակ է, որը որ մեկնաբանության կարիք ունի կարծում։ Նորամասների։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, ըստ էության կարող եմ ասել այն, ինչ հրապարակված է մամուլում և հրապարակված է, որ գործը կապ ունի, հիշում եք մի ժամանակ Հայաստանի Հանրապետությունում կար գյուղատնտեսության վառելիքի սուբսիդավորման ծրագիր և միջայլոց։ Մենք նոր այս լուրը կարդալով պարոն Ավինյանի հետ հիշեցիք, որ մեր կառավարությունն այդ ծրագիրը փակել, համարելով, որ այն ժամանակ մենք հայտարարում ենք, որ դա նաև մամուլի արձագանքները հաշվի առնելով, որ դա կոռուպցիոն ծրագիր է, իրական գյուղացիներին ոչ մի բան չի տալիս։ Եվ ահագին քննադատեցին մեզ դրա համար, թե ոնց գյուղացիների շահերը հաշվի չեկա։ Հիմա ինչ ա պարզվում, համենայն դեպս այն հաղորդագրությունից, որ քնչական ծառայությունը տվել է, պարզվում է, որ այդ սուբսիդավորման նավթամթերքի գնի սուբսիդավորման ծրագրով, որի գնի մի մասը, տոկոսը ինչ-որ պետությունն է տալիս, եթե ինչ-որ նյուանսներում սխալվեմ, ես այդքան մանրամասն չեմ տիրապետում, մրցույթ է հայտարարվում և մրցույթի ժամանակ առաջարկվում է էժանգին և ըստ մեղադրանքի նյութերի Սերժ Սարգսյանը պետական մարմնին հանձնարարում է, որ դիզվառելիքը գնեն ոչ թե այն ընկերությունից, որ էժանը առաջարկվում, այլ այն ընկերությունից, որի անունը համոզված եմ ոչ մեկիդ ոչ մի բան չի ասի, այդ ընկերության անունն է Ֆլեշ։ Սա է պատմությունը, համենայն դեպս կարծում եմ, որ քննությունը կպարզի ինչ է և որևէ ավել բան, քան հրապարակված է, ուղղակի չեմ կարող ասել։